եւ փրկաժամեր ենք կանգնած։ Տեղեկություններ կան, որ արդեն իրավական հիմքեր են ստեղծվում, որպեսզի իրավաբանները գան խնդրեն իրենց։ Դուք պատրաստ եք հոգեբանները հանդիպել այս պատասխանը։ Ուրեմն կարող են իմ հետևից էլ գալ, իմ առաջից էլ գալ։ Որևէ ձևով կաշկանդված չեմ, ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Կարծում եմ, ես ոչ այն տարիքում եմ, ոչ էլ այն վիճակում եմ, որ որևէ քայլ կատարելուց առաջ հնարավոր հետևանքների մասին չպատկերացնեմ։ Ինչ վերաբերում է չգնալուն քննչական կոմիտե, ես ոչ թե չեմ գնացել հարցաքննության, այլ հրաժարվել եմ գնալ, ստանալ այն փորձաքննության արդյունքները, որոնք արդեն մեկ օրվա ինչ որ փորձաքննության արդյունքում պետք է ներկայացվեին, եւ ես դա անիմաստ եմ նկատել, անհեթեթ եմ նկատել, երբ որ այդ փորձաքննության արդյունքները արդեն կարող է նաև մամուլում շրջանառվեին, իմաստը ո՞րն է ինձ տալու, միևնույնն է, անհեթեթություն են եւ որևէ վստահություն չեն ներշնչում։ Մի բանի մասին, որ սկզբից եւ այդ տեղյակ ես, իմաստ ունի էլ դրա մասին գնաս այնտեղ տեղեկանաս։ Գոհ եք։